23 տարի առաջ ընդամենը 300 ուսանողով իր գործունեությունը սկսած այն ժամանակ դեռ Հայբուսակ ինստիտուտն այսօր արդեն Հայաստանի մասնավոր հատվածի ամենախոշոր կրթական կառույցն է, որին վստահել է ավելի քան 8000 շրջանավարտ։ Հայբուսակ համալսարանը միակն է Հայաստանում, որն իր շուրջն է համախմբել պետության կողմից հավատարմագրված մի շարք համալսարաններ՝ Լորիս Քալաշյանի անվան հայկական բաց համալսարան, Լազարյանի անվան միջազգային հարաբերությունների ինստիտուտ, Ռոսլին դիզայնի ինստիտուտ, Երևանի էկոլոգիայի, տնտեսագիտության և իրավագիտության ինստիտուտ, Գյումրիի իմաստասեր Անանիա Շիրակացի համալսարան, Հայբուսակի կազմում են նաև բազային քոլեջն ու դպրոցը։ 2013 թվականի հունիսի 13-ին Երևանի Հայբուսակ համալսարանը ենթակառուցվածքային հավատարմագրում անցնելու դիմում հայտ է ներկայացրել մասնագիտական կրթության որակի ապահովման ազգային կենտրոն հիմնադրամին։ Դիմում հայտը 2013 թվականի հունիսի 21-ին պաշտոնապես ընդունվել է։ Հունիսի 26-ին Հայբուսակ համալսարանի և մասնագիտական կրթության որակի ապահովման ազգային կենտրոնի միջև կնքվել է պայմանագիր, ինչպես նաև հաստատվել է Հայբուսակ համալսարանի ենթակառուցվածքային հավատարմագրման ժամանակացույցը։ Համալսարանի ամբողջ աշխատակազմը, ներառելով այդ թվում նաև ուսանողներին, կատարել և կատարում է բավականին մեծ աշխատանք բուհի ինչպես ներքին, այնպես էլ արտաքին որակը բարձրացնելու ուղղությամբ։ Իրականացվել է համալսարանի կողմից ինքնավերլուծության ներկայացում։ Որակի ապահովման ազգային կենտրոնին դեկտեմբերի 13-ին 2013 թվականի, որը պաշտոնապես ընդունվել է Որակի ապահովման ազգային կենտրոնի կողմից։ Սույն թվականի ապրիլի 21-ից 24-ն իրականացվել է Որակի ապահովման ազգային կենտրոնի կողմից փորձագիտական խմբի այց Երևանի Հայբուսակ համալսարան։ Հետևապես կրթության որակի բարձրացման ուղղությամբ կատարված աշխատանքները կրում են շարունակական բնույթ։ Հարկ է նշել, որ առավել որակով է համարվում այն հաստատությունը, որը հստակ է սահմանում իր նպատակը և արդյունավետորեն իրականացնում այն, այնպես որ համալսարանի յուրաքանչյուր օղակ շարունակում է մեխանիզմներ մշակել այլ առաջավոր բուհերի փորձի և մոտեցումների ներդրման ուղղությամբ։ Երևանի Հայբուսակ համալսարանի նպատակն է բարձրացնել ուսուցման արդյունավետությունը և համապատասխանեցնել այն միջազգային չափանիշներին։ 2008 թվականին Հայբուսակ համալսարանում ստեղծվել է որակի ապահովման գիտամեթոդական կենտրոն, որի գործունեության ժամանակահատվածում մասնավորապես կատարվել են հետևյալ աշխատանքները։ Առաջին աշխատանքն է եղել համալսարանի վարչական աշխատակազմի հարցումներ, թե որքանով են պատկերացնում աշխատակիցները Բոլոնիայի գործընթացի առանձնահատկությունները, ինչպես են մտածում իրականացնել Բոլոնիայի պահանջները, ինչ խնդիրներ են տեսնում իրենց առջև։ Վերհանված խնդիրների բացահայտման արդյունքում ձևավորվեցին վերապատրաստման ուղղություններ, այն է՝ համապատասխանեցնել ուսուցման ծրագրերը և առարկայական պլանները միջազգային չափանիշներին, վերապատրաստել բուհի պրոֆեսորադասախոսական կազմը ըստ Բոլոնիայի պահանջների, մանկավարժներին զինել ժամանակակից դասավանդման մեթոդներով և տեխնոլոգիաներով, հստակեցնել և կոնկրետացնել ուսուցման նպատակները դասապրոցեսն ավելի արդյունավետ դարձնելու համար, բարձրացնել լսարանում ծախսվող ժամանակի արդյունավետությունը, այն օգտագործել ի շահ ուսանողի։ Բուհական ուսուցման որակի ուսումնասիրության նպատակով անց են կացվել նաև հարցումներ ուսանողների շրջանում, վերհանվել են ուսանողների կարիքները և ցանկությունները, որոնց վերլուծության հիման վրա ևս մշակվել են համալսարանի արդի կարիքները և կատարվելիք աշխատանքները։ Ուսուցման որակի բարձրացման նպատակով նաև իրականացվել է բուհի դասախոսների վերապատրաստում, որի ընթացքում դասախոսները ծանոթացել են ուսուցման ժամանակակից պահանջների, նոր մեթոդների և տեխնոլոգիաների հետ, առաջարկվել է հրաժարվել դասավանդման միակ ավանդական ձևից՝ դասախոսությունից, և փորձել նոր ձևեր ներդնել մանկավարժական գործընթացի մեջ։ Հայբուսակ համալսարանը ԱՊՀ տարածքում միակ բուհն է, որ հայ-կանադական առևտրային պալատի անդամ է հանդիսանում։ Կնքված են և գործում են համագործակցության պայմանագրեր Ինֆորմատիզացիայի միջազգային ակադեմիայի, Իսպանիայի մենեջմենտի բարձրագույն դպրոցի, Անգլիայի Քեմբրիջի համալսարանի, Անգլիայի Պրեստոնի համալսարանի, Ամերիկայի Միացյալ Նահանգների Լուզինյայի համալսարանի, Իսպանիայի բիզնեսի և հաղորդակցման դպրոցի, Հոլանդիայի Դելտա համալսարանի, Նյուրբերգի միջազգային բիզնեսի դպրոցի, Սանկտ Պետերբուրգի պետական համալսարանի, Մոսկվայի Սեչենովի անվան բժշկական ակադեմիայի, Մոսկվայի բժշկական սոցիալական վերականգնման ինստիտուտի, Բերդյանսկի պետական համալսարանի, Իրաքի Ալ-Հադբա համալսարանի, Լիբանանի Ալ-Ջինան համալսարանի, իսպանական Էլ Արկա մշակութային կրթական կազմակերպության և այլ համալսարանների հետ։ Գլոբալացվող աշխարհում 21-րդ դարում շատ կարևոր է որակյալ և մրցունակ կրթության առկայությունը։ Եթե կան ոլորտներ կամ կան բուհեր, որտեղ դա միայն ցանկության մակարդակի վրա է, ապա Հայբուսակը արդեն ապացուցել է, որ դա իրականություն է և հենց իրանք կյանքում ապացուցել են, որ ունեն որակյալ կադրեր, կարող են պատրաստել որակյալ կադրեր եւ նաեւ մրցունակ են այսօրվա գլոբալացվող աշխարհում։ Այն գնահատելի լրջագույն բուհերից է, որ ունի ապագա եւ այսօր համագործակցում է մոլորակի տարբեր երկրների առաջնակարգ բուհերի հետ, եւ ինձ թվում է դեռ անելիքներ ունի Հայ Բուսակ համալսարանը արդեն։ Հայ Բուսակ համալսարանը բազմիցս մասնակցել է կրթությանը նվիրված միջազգային եւ հանրապետական ցուցահանդեսներին։